Ուզում եմ ձեզ մի հետաքրքիր տեղ հիշեցնեմ Հիսուսի ծննդի մասին։ Մի օր հիշում եք Հիսուսին տարան Պիլատոսի մոտ։ Պիլատոսը Հիսուսին հարցնում է։ Ասում է՝ «Դու թագավոր ես»։ Ասում է՝ «Այո, ես դրա համար եմ ծնվել ու աշխարհ եկել»։ Այսինքն՝ ծնվելը ու աշխարհը եկել արդեն ծննդով ինքը թագավոր էր, եւ հենց դրա համար էր ծնվելու աշխարհ եկել, որպես թագավոր, որ ղեկավարի աշխարհը։ Հիսուսի ծննդյան հետ կապված ամենատարօրինակ ու խորհրդավոր դեպքը, որ Աստվածամոր այդպես հերոս դարձրեց, դա պատգամն էր։ Ճիշտ հրեշտակը գնաց, նույն պատգամին նրա նման պատգամ տվեց նաև Զաքարիային, հիշում եք։ Զաքարիան ասեց չլնում, ես բիձա, կինս ծեր, չենք կարել կամենակ։ Հրեշտակն էլ ասեց, ոչինչ, երեխեն կունենաք, բայց մինչև այդ համր կմնաս, որտև չհավատացիր։ Երբ որ Աստվածամորը հրեշտակը ասեց, թե Գաբրիել հրեշտակը ասես դու պիտի մայր դառնաս եւ Աստված քո միջոցով պիտի մարմնանա, Աստվածամայրը 14-16 տարեկան ասում է՝ ո՞նց պիտի լինի, ես ամուսին չունեմ։ Աստված ասում է, որ բարձրանի զորությունը պիտի գա թե դրսից, թե կողքից, թե մեջից քեզ պիտի զորացնի եւ Աստվածային եղանակով այդ բանը տիրնի։ Ինչ ասում Աստվածածինը։ Ասում է՝ ես Տիրոջ աղախին։ Եվ այսպես նա դարձավ այդ խոնար եւ Աստվածընկալ հույսը դարձավ Հիսուսի մայրը։ Այսօր մենք ձեզ պատգամ ենք տալու գրավոր, որ կարթակ տունը Աստվածամոր մասին, դուք որևէ մեկը, եթե այդ պատգամը մի քանի անգամ չկարթա եւ չաղոթի, իմացեք, որ ինձի վիրավորելը, որովհետեւ շատ ծանր ես այդ գործը արեցի, որպեսզի դուք կարողանաք այդ պատգամը պահելը։ Կարթանք ու աղոթենք, կարթանք ու աղոթենք։ Եղա, եկեք հլը տեսնենք ծնունդից հետո ինչ դեպքեր կատարվեցին։ Հենց ծնվելուց մարդահամար էր։ Ամբողջ աշխարհը կայսրի հրամանով մարդահամար անցավ։ Եվ հենց ծնվեց, հրեշտակների մի բազմություն տեսան, հովիվները, չէ՞։ Եվ սրանք եկան Բեթլեհեմ, տենան էս ինչը։ Եվ այդ հրեշտակները աշխարհի ամենակաղցր երգն էին երգում. «Փառքի բարձունս Աստծո, երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն»։ Այո։ Հաջորդ մեծ դեպքը, որ կատարվեց, երբ որ Հիսուսը 40 օրական էր, Աստծո օրենքը պահանջում էր, որպեսզի 40 օրյա Հիսուսին ոտև Անդրանիկ էր, տանեին տաճար։ Եվ այս տաճարում տարօրինակ բաներ կատարվեցին։ Հետաքրքիր ինչ է, որ այս տաճարի ավագ քահանաները, քահանայապետերը ծառայողների հեչ-վեչը չի։ Բայց Սիմոն ծերունին Սուրբ Հոգուց առաջնորդված տաճար եկա։ Եվ երկրորդ Աննա Մարգարեուին էլ տաճար եկա։ Սիմոն ծերունի գրկեց Հիսուսին, Երուսաղեմում բոլորը իրեն ճանաչում էին, որ չի պետի մեռնի, մինչև Քրիստոսը գրկի։ Ինչ ասում ես մարդը։ Տեր Աստված, դու ինձ ազատ թող, գնամ արդեն տար երկինք, որովհետև ես իմ աչքերովս տեսա Իսրայելի փրկությունը, այսինքն Քրիստոսը։ Աննա Մարգարեուին էլ ուրախացավ եւ մեծ մարգարեություններ էր անում։ Հիմա դու պատկերացրա այդ Աստվածամոր Մարիամ, Աստվածամոր տեղը ես ու դու ենք։ Այս կինը մի շատ հետաքրքիր բան արեց։ Ասում է, այս ամեն բաները
իրան սրտի մեջ պահեց։ Մենք երբ որ Աստվածաշունչը կարդում ենք, ամեն բան պահում ենք մեր գլխի մեջ, մեր հիշողության մեջ, մեր մտածողության մեջ, բայց Աստվածածինը մի տարօրինակ պահուստ ուներ, որտեղ պահում էր, դա իր սիրտն էր։ Ուրեմն ամբողջ Աստվածպաշտության ընթացքը, գործընթացի էությունն ինչ է, որ մենք կարողանանք աղոթքի միջոցով Աստծո խոսքը մեր սրտերի մեջ պահենք, որպեսզի մեր կյանքը փոխվի։ Տերը այս մեծ գործը անելու շնորհակալ։ Մի բան էլ բաց թողեցինք, բայց ուզում եմ դա կարդանք։ Շատ կարևոր բանը այս մտքի ու սրտի մեջ եղած բանը, ես մի հատ ընկեր ունեմ, շատ մեծ աստվածաբան է, ասեց Համլետ ջան, ես աստծուն չեմ արել, բայց ինչ գիտելիք ուզում ես աստվածաբանական ասա, այսինքն ըստ էության գլխի մեջ, ինչ ասես կա, բայց սրտի մեջ չկա։ Այսօրվա մեր քրիստոնյաներից մեր բոլորից մեծ մասն էլ սրա նման, որ ցավատում ենք և մտքներից մեջ և սրտներից մեջ չկա, հենց սրտիտ մեջ հայտնվումա, դա կյանքի է վերափոխվում, Տերը թող մեզ այդ կյանքը ապրելու շնորհքնանի։ Հիշում եք նաև մի դեպք, բոլորս անգիր գիտենք ես դեպքերը, բայց այսօր ուզում եմ դա պատմեմ։ Երբ որ Հիսուսը ծնվեց, արևելքից մոգեր եկան Երուսաղեմ, մոգը ով է, առաջ ուրեմն պետություններ կային, քաղաք պետություններ, և սրանց ղեկավարը կոչվում էր թագավոր, այս թագավորը միաժամանակ նաև կրոնական ղեկավար էր, ուրեմն երբ որ համ աշխարհային ղեկավար էր և համ կրոնական, սրանց անվանում էին մոգեր, սրանց ամենամեծ կենտրոնը հին Հայաստանում մոգերի շրջանն է եղել, գավառը, մոգած երկիրը, ուրեմն սրանք տաղանդավոր ու հանճարեղ մարդիկ էին, ես սրանք շատ երևի վաղ, քան Հիսուսի ծնունդը եկան Երուսաղեմ, անկեղծ սրտով սրանք բան էլ չգիտեն էսենց, բայց մի բան գիտեն, որ մի հատ նոր թագավորը ծնվե, որի թագավորությունը այս աշխարհից չի, սրանք եկան և հարցնում են, թագավոր մարդ են, ես չգիտեմ քանի հոգի էին սրանց շրջապատում, 10 հոգի, 100 հոգի, զորքով, բանով, 3 թագավոր ամենաքիչը մտել են Երուսաղեմ և գնում թագավորին ասում են, գիտես, սենց թագավոր է եկել, սա իսկույն ընդունում է սրանց, հայտնի մարդիկ են եղել, որ թագավորը ընդունում, ախի պդի ընդուներ, ինչ իմաստում էր այդ մարդկանց ընդունելը, և ընդունում է, և ուշադիր լսում է, ասում ենք, գիտեք, մենք արևելքում տեսանք, որ Քրիստոսը ծնվեց, եկել ենք նրան երկրպագենք, այս մարդն էլ իսկույն հրամանը տալի տպիրներին և կահանաներին, Աստվածաշունչը քննեք, որտեղ է գրած, որտեղ պիտի ծնվի Հիսուսը, սրանք էլ գալիս ասում են, Հիսուսը պիտի ծնվի Հրյաստանի Բեթլեհեմ քաղաքում, սա զարմանում են, և ես մարդիկ ասում են, դե մենք վեր կենանք գնանք Բեթլեհեմ, իրենք կորցրել էին այդ աստղի առաջնորդությունը, և երբ որ գնում են, որ գնան, շարժվում են Բեթլեհեմի ճամփով, որ գնան Բեթլեհեմ, աստղը նորից տեսնում են, հայտնի է, որ ես աստղը սովորական աստղ չի եղել, հրաշք է եղել, ինչից գիտեմ,
Ես մոգերն եմ լսեն ցարի։ Սրանք Աստծո անկեղծ Աստծո կամքն էին փնտրում, Աստծո կամքն էին կատարում, ամբողջ մի քաղաք, մի քանի օրում տակնո վրա եղավ, ասեցին Հիսուսն ա ծնվել, Քրիստոսն ա ծնվել։ Այսպիսի քարոշչություն աշխարհում չկա, մենակ էստեղ ա եղավ, ամբողջ մի քաղաք, միամիտ ու անկեղծ փնտրող երեք հոգու միջոցով ամբողջ քաղաքը իմացավ, Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Դաշանը պատմության շարունակությունը։ Ուրեմն պատմությունը կարճ պատմեմ ու տենանք էլ ինչ կարող ենք ընկալել ու մտածել։ Ես հերովտեսը ասեց, ես ինչ լավ բանի եք եկել իմ երկիրը, երբ որ այդ մանկանը գտնեք, ինձ էլ ասեք կամ երկրպագեմ։ Երկրպագելը երկու տեսակ էր, երբ որ մարդիկ սենց խոնարվում էին, կարա խոնարվեն հարգանքի համար, բայց երկրպագությունը մենակ Աստծուն էին երկրպագում։ Եթե դու որևէ մարդու էլ երկրպագում, դու կռապաշտ էիր, եթե դու որևէ արձանի ու նկարի ես երկրպագում, դու կռապաշտ ես, բայց եթե դու երկրպագում ես, հիշում եք մեր եկեղեցին պատարակի ժամանակ ասում է Աստծո երկրպագենք, ու մենք խոնարհվում ենք, չէ, երկրպագում ենք, այսինքն Աստծոն ենք մենք երկրպագում, ուրիշ ոչ մեկի չենք կարող երկրպագել։ Հիշում եք այդ հարուստ պատանին, որ եկավ Հիսուսի առջև ծունկի եկավ, չէ, ասեց բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկնքի թագավորությունը մտնեմ։ Հիսուսն ասեց, ինչի ես ինձ բարի ասում, բարին մենակ Աստվածը, այստեղ են մի հատ բան պետք ասել, ասել, բա հենց դու էլ Աստծո որդի ես, չասեց, և կտեսնենք, որ խզվեց իր այդ երկրպագությունը, դարձավ հարգանքի տուրք մեծ վարդապետին մատուցող և ոչ թե Աստծոն երկրպագելու։ Եվ ես մարդիկ եվ որ գնացին, ես թագավորները, գնացին հասան այդ տեղը, որտեղ այդ Աստծո ցույց տվեց ճիշտ այդ տեղը, որտեղ Հիսուսը ծնվել էր։ Սրանք հետաքրքիր բան արեցին, իրենց ամեն թանկարժեք բաները հանեցին, թողեցին դուրսը, մտան երկրպագություն արին, հետո նվերները բերեցին ու տվեցին։ Ուրեմն պատկերացրեք այդ նկարը, ես ոնց որ նկարը լինի Աստվածաշնչի մեջ, պատկեր, Աստվածամայրն ա, Հիսուսն ա, մանուկ երեխա, դրված այդ կերամանի մեջ, չէ, խանձարուրով փաթաթած և կերամանում դրած, և թագավորներ եկե, ծունկեն գալ այդ մանկան առջև, երկրպագելու։ Չի գրած, թե սրանք այդ օրը այդտեղ քնեցին, թե չէ, բայց ասում է երազին մեջ պատգամ առան Աստծո, որ Հերովդեսին հետ չդառնան, ավելի դժվար ճանապարհով գնացին իրենց երկիրը։ Հերովդեսը տեսավ, որ խաբնվել է, բայց միշտ հիշի մի բան, Աստվածամայրը այդ տեսարանը, որ տեսնում է, ամեն այս բանը պահում է իր սրտի մեջ։ Եվ հրամայում է, որպեսի երեխաներին կոտորեն, ուրեմն գալիս են այդ մարդասպանները, այդ զորքը, և սպանում են երեխեքին, որպես թե Քրիստոսը սպանեն։ Ով են այդ երեխեքը, իրանց համար երեխա են, էլ եթե են ծնվել, սրանց սպանում են, որպես թե Քրիստոս են սպանում, և սրանք Բեթլեհեմի երեխաների կոտորածը եկեղեցին ընդունում է որպես սուրբեր, մարդիկ, որոնք մեռան Քրիստոսի անունով, հանուն Հիսուսի, և սրանք երկնքի թագավորությունը գնացին։ Իհարկե երեխաները միշտ էլ փրկվում են, եթե մահանում են, բայց թագավորության անդամ
եկեղեցու անդամ շատ դժվար է դառնալը։ Հիսուսն ասում է, դժվար է այդ ճանապարհը, որ դուք գնում եք, փշոտ է այդ ճանապարհը, որով դուք ընթանում եք, բարդ է այդ բանը, երկինք տանող ճանապարհը, մի կողմից էլ հեշտ է, անկեղծ սրտով հավատաս, Աստված մեղքերդ ներում է, սրբում է ամեն տեսակ անօրենությունից և թագավորությանը մեզ մասնակիցը դարձնում, փառք Տիրոջը։ Հիմա մի քայլ էլ առաջ գնանք, ինչ տարբերություն դեպքը, իրադարձությունը մտքի մեջ պահելուց և սրտի մեջ պահելուց, սրտի մեջ պահածը շատ կարևոր է, օրինակ այս երբ որ Հիսուսին տաճար են տանում, այս տաճարում Սիմոն ծերունին մարգարեություն անում, ասում է, ով սիրելի Աստվածամայր, տարօրինակ բաներ են ըլնելու քո հետ, թուրը սուրը գալու է ճեղքի քո սիրտը, դա միակ եղանակն է, որ մարդկանց սրտի խորհուրդները հայտնվեն աշխարհով մեկ, բարակ չկա, ուրիշ եղանակ չկա։ Մի օր ինձ մի հատ տղա ասեց, արի գնանք աղոտքի, ասի այդ տղա կարող է դուք բողոքական եք, չու ասեց, ես ոնց եմ բողոքական, որ եկեղեցում եմ աշխատում, վերջեմ, գնացինք, մտանք այդ աղոթատեղը, սաղ կոշիկները հանում էին, ես էլ տենց ծունկի գալու շատ սովոր էի, կրխի վրա էի կանում, ոտի վրա բան, ծունկի վրա, ժամերով կարայի ծունկի գայի։ Եվ աղոթքը վերջանալուց հետո մոտեցա այդ եղբայրներին, որ ասեմ, ինչ կլնի, ինձ թողեք կամ ստելի, եթե տեղ չկա ես են անկյունը, կամ նստեմ, թողեմ գնամ, ձեզ չեմ խանգարի, ոչ իմա չեմ խոսի, հենց մոտեցա, եղբայրներից մեկը տարիքով էին, ես ջահել էի, խփեց հենց ուսիս, ասես, տղա ջան, երբ ուզում ես կարաս գաս աղոթքի, այ մարդասի, իսկ ինչ բարի մարդ է, մտքումս խոսում եմ, ասում եմ, Համլետ, ինչ գիտես բարի է, Համարտասի իմ նման այլանդակի թողել են գամ աղոտքի, ես էլ ես մազերս երկար, մինչև ես թիկունքս, բեղերս սենց, երկար, մի անջորնի մարդ, ասի սրանք շատ բարի են, իմ նման մեկին ասում են արի աղոտքի, այդ օրվանից ես չեմ բացակայել, եթե հարգելի պատճառ չի լինի, բայց ինչ տեսա դեր, մի հետաքրքիր բան տեսա, տեսա, որ եկեղեցին Քրիստոսի մարմինն է, այսօր երգեցինք, դու ասում ա հարցն ես երկրից պատրաստված երկինք տեղափոխվելու, այդ մարդիկ, մեր շատ ծանոթները, անցյալորը նկարները նայում եմ, շատ շատերը այսօր չկան, մի մաս Ամերիկայն գնաց է փոքր մասը, բայց մի մաս մեծ մասը 90%-ի չափուցն տոկոսը երկինք են տեղափոխվել, փառք Աստծո, ուրեմն եկեղեցին մի տեղ է, որտեղ մարդիկ տեղափոխվում են երկնային թագավորությունը, ոնց որ Աստվածամայրը, և մենք շատ ենք խնդրում սիրելիներ, կարդանք իրա մասին և աշխատենք իր նման մեր անձը ուրացած, մեր խաչը վերցնող և Քրիստոսին հետևող զավակներ լինենք։ Աղոթքի գալուց մի հետաքրքիր բան էի տեսել, երբ որ մտա տեսա Աստվածամոր նկարը կա, ասի սրանք դժվար բողոքականներն են, մեկ էլ տեսա մի հատ մոմ ա վառում, ասի չէ, չեն կարա մոմ վառեն, ուրեմն սրանք հաստատ եկեղեցու զավակներ են, դա 1976 թիվներ, ճիշտ 2015 տարի առաջ Հրյաստանի
Նազարեթում, հա, հրեշտակը մի ողջույն տվեց մի կնոջ եւ սկիզբը դրեց Քրիստոսի եկեղեցու։ Եկեղեցու, որը Քրիստոսի մարմինն է։ Եկեղեցին բաժանվում է երկու մասի։ Առաջինը կոչվում է հաղթանակած եկեղեցի։ Սրանք մարդիկ են։ Ես մի քանի հոգու անուն կարամ ասեմ, որ ընդեղ են Աստվածամայրը, չէ, որ մարմնով էլ տեղափոխվեց երկին, Հակոբոս առաքյալը, որ հենց եկեղեցին հաստատվեց, սրանք գլխատեցին, ինքան բարի մարդ է եղել, սա հարգել է, ասել են սպանենք, հիշմեք այդ Ղազարոսի դեպքը, որ Ղազարոսը մեռելներից հարություն առավ, հրեաները իսկույն շողով արին, այ մարդ ասին, եկեք ես Ղազարոսին է սպանենք, մարդիկ գալիս են ասում են, են ով էր են մեռավ, ասում են հեսա ես, Բեթանիայից Ղազարոսը մեռած էր, Հիսուսը կենթանացրել է, 4 օրվա մեռած է եղել եւ նրա մարմինը նեխելուց է եղել, ու ասին, եթե տենց է, եկեք սպանենք, որ չհավատան Հիսուսին եւ նրա հետևորդները քչանան, այսինքն օրեոր եկեղեցին աճում էր, դուք գիտեք, եկեղեցու մեջ շատ նահատակ մարդիկ կային, դրանցից ամենաառաջին նահատակը Բեթլեհեմի մանուկներն էին, իսկ մեծահասակներից Ստեփանոս նախավկան, դրա համար եկեղեցին աստվածամոր բարեխոսությունը, Ստեփանոսի բարեխոսությունը ոնց որ առաջի տեղը դնի եւ աղոթներում հիշի։ Վերջացնելուց ուզում եմ պատմեմ այս շաբաթվա մասին, այս շաբաթ եկեղեցին պահքը ասում, բայց նրանք, ովքեր հիվանդության նման բաներ ունեն, նրանց ստամոքսի չպտի պահք պահեն, արգելվում է, ես պահքի լավ մասնագետ եմ, մի տարի պահք եմ պահել, մեկը ինձ ասեց, ոտի միշտ չուտ ենք ման, գիտես երբայր, ոտի յուղ չուտ ենք ման, ասեցի ես ոտենց եմ ապրեմ, հենց ապաշխարել եմ, սկսել եմ միս ուտել, յուղ ուտել, հա այն ժամանակ չեմ ման, Մորիսը կհիշի, ասում են սուրջ չպոտի խմեք, սուրջը թույն է, ասում են ես չեմ խմե սուրջ, երբ որ ապաշխարել եմ, սկսել եմ սուրջ խմել, այսինքն մարդը պտի զգուշ մնա իր խոսքերի մեջ, դու կարող ես մարդուն մի բան ասես, որ ծիծաղել են այդ մարդը համար, եվ մենք շատ զգուշ պտի ապրենք, եվ ես ապաշխարության համար, որ մենք կիրակի եկող կիրակի պտի աստվածածնի վերափոխման տոնի առիթով մենք հաղորդություն վերցնենք, սուրբ հաղորդություն, մենք դիս շատ զգուշանանք մեր կյանքին, մեր խոսքերին, մեր գործերին, մեր ծխումներին, գիտես մենք սատս մեղքեր ենք գործում, բայց կարևորը այդ ճանապարհը, որով ընթանում ենք, սուր անարատ մեղքից և մեղավորությունից մաքրված, այդ ընթացքը շատ կարևոր է Աստծո առաջ, քանզի մեղք անելու չանելը, Տերը թող ամենքիս օրհնի։